Պայթյունների ու ռումբերի փոխարեն Ստեփանակերտի համար 10 դպրոցում երեխաների աշխույժ ձայներ են։ Մայրաքաղաքի ամենամեծ դպրոցներից մեկը, որ պատերազմի ժամանակ հրթիռակոծվել էր, պատերազմից 1 տարի անց շարունակում է սեփական հարկի տակ ընդունել իր սաներին։ Այստեղ պատերազմը հիշեցնող միակ բանը հրթիռակոծված շենքն է, որտեղ վերանորոգման աշխատանքները սկսվել են պատերազմից անմիջապես հետո։ Պատերազմից 1 տարի անց նորոգվել է դպրոցի վնասված հատվածի, ձախ հատվածի առաջին հարկը, եւ մենք հնարավորություն ենք ունեցել այս տարի սեպտեմբերին նախադպրոցական խմբերում վերսկսել պարապմունքները, որոնք ընդհատվել էին պատերազմի հետևանքով։ Նորոգված այս հատվածը նախատեսված է նախադպրոցական խմբերի համար։ Պատերազմից հետո այստեղ դասաprocessը ժամանակավոր դադարեցվել էր, նոր պայմանները գրավիչ են՝ գունավոր ու տրամադրող։ Սիրում եմ տեխնոլոգիա։ Սիրում եմ բակուն խաղալ։ Հիբնոս քնյամք նախադպրոցական, միխդեկ բանախտեցություն ենք ասում, քյամ ճաշարան։ Պլաստիլին ենք խաղում, նկարում ենք, դաս ենք սովորում։ Ընդհանուր առմամբ Ստեփանակերտի Ավետիք Իսահակյանի անվան 10-րդ դպրոցը հաճախում 1120 աշակերտ, որից 145-ը նախադպրոցական խմբի, գործող խմբերը 6-ժամյա և 9-ժամյա տևողությամբ են։ Գործում են նախադպրոցական 6 խմբեր, 4-9-ժամյա և 1-6-ժամյա տևողությամբ։ Ուրեմն ունենք 145 երեխա, ընդհանուր 119 երեխա 9-ժամյա խմբեր են հաճախում, իսկ 26 երեխա հաճախում է 6-ժամյա խումբ։ Պատերազմից հետո գործող մասնաշենքում փոխվել են պատուհանները։ Շինարարական աշխատանքներն իրականացվում են որոշակի փուլերով, հաշվի առնելով, որ վերանորոգումն իրականացվում է դասաprocess-ին զուգահեռ։ Չնայած նրան, որ մեր դպրոցը ավերված է, սակայն մենք շատ հաճույքով սովորում ենք այս դպրոցում, եւ մենք պատրաստ ենք ամեն ինչ անել, որպեսզի մեր դպրոցի պատիվը բարձր պահենք։ Ես հուսով եմ, որ վերանորոգելուց հետո ավելի գեղեցիկ դպրոց կլինի, եւ բոլոր երեխաները մեզ նման նույնպես հաճույքով կսովորեն այստեղ։ Ընդհանուր 39 դասարան կոմպլեկտը բաշխված է 19 դասասենյակներում։ Ուսուցումն իրականացվում է երկհերթ ռեժիմով։ Մասնագիտացված դասասենյակների մասին այստեղ չեն խոսում։ Եղած դասարանները բավարարում են միայն դասաprocess-ի համար։ Նախատեսված է, որ այս ուսումնական տարում կավարտվի ձախ թևի հիմնանորոգման աշխատանքները, եւ մենք հնարավորություն կունենանք 2022-23 ուսումնական տարում տեղափոխվել ձախ թևը, ձախ մասնաշենքը, իսկ հիմնանորոգումը հաջորդ ուսումնական տարում կիրականացվի աջ թևում, այսինքն այն հատվածում, որտեղ հիմա անցեկացվում ուսումնական պարապմունքները։ Շինարարական աշխատանքների հետ կապված ժամկետները հստակ են, ինչի արդյունքում Ստեփանակերտի 10-րդ դպրոցում վստահ են, կունենան պարզ, հարմարավետ ու նորոգված սենյակներ, իսկ մինչ այդ դպրոցը շարունակում է գործել իր առօրյայով։ Անի Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, Օդ լրատվական։